ճանապարհ պատմության մեջ, երբ որ ազգային ժողով ընդունելու որևէ օրենք, ուզում եմ ես հետ խորհրդակցի և հրավիրում եմ ես նման հանդիպմանը, շատ կարևորում ենք երկու կողմային այդ հանդիպումը, սա երկրորդ արդեն հանդիպումն է, մենք շատ լավ ջերմ մտորդում ենք անցկացնում, հասկանալով բոլորի խնդիրները, և ես հույսով եմ բոլորի ընկերների կողմից, որ մենք կընդունենք ճիշտ օրենք և կլինեն միայն հաղթողները, այս պարագան։ Այսինքն ո՞ն փոփոխություններ նախագծում եք, դուք ինչ առաջարկեցիք։ Ես հիմա չեմ ուզում ես որոշեցիք չպատմել դրա մասին, քանի որ ընթացքում է դեռ այս հանդիպման մշակումը և ես թվում եմ ենք բոլորս ճիշտ ուղու վրա ենք։ Իսկապես ֆինանսապես այսպես մեծ վնաս կգրեն լրատվամիջոցները, եթե մեծ վնաս կգրեն, եթե ընդունվի սխալ ձևով։ Բայց ես հույսով եմ, որ այսօր մենք հասկացանք, որ ամեն ինչ կլինի ճիշտ։ Իսկ պատգամավորը, հա, օրենքեղինակ լրագրողների հետ զրույցում հետևյալ դիտարկումն է անում, որ եթե ցերեկային ժամերին արգելվում է գովազդի հերարձակումը, ասում է, որ գովազդատուն այլ ելք չի ունենա և գովազդը կհերարձակի երեկոյան ժամերին։ Մենք կարող ենք սրա մասին շատ երկար խոսել, քանի որ չունենք ոչ մի ստատիստիկա, ո՞ր ժամին են լսում խաղամորները, լսում են, չեն լսում, ո՞ր հաղորդումները, շատ դա մասնագիտացված աղբյուրներ պետք է լինեն, որպեսզի մենք կարողանանք դրա մասով խոսել։ Քանի որ չունենք այդ իսկիզբանյաները, դրա համար այդ խոսակցությունները հիմա անիմաստ է։ Դուք նաեւ ասացիք, որ ֆինանսական կորուստներ կունենան, հա, ռադիոներ կամ ընդհանրապես լրատվամիջոցներ հետ գովազդներ արձակում։ Այո, օրինակ այս նախաձեռնության մեջ անդրադարձել էին նրանք, թե դա օրինակ այդ բացը ինչպես է կոմպենսացվելու կամ չէ՞ պեսեն փորձել։ Ես հույսով եմ, որ մենք քննիները հաղթահարել։ Ես հույսով եմ, որ մենք այսօր երկ գտանք ոնց այդ կորուստներից խուսափել։ Կասեք ոնց մենք։ Չեմ կարող ասել, կիմանաք, երբ որ օրենքը կընդունվի։ Փոփոխվելու է օրենքի նախագիծը։ Կբնանք և շահառուն և մենք։ Որոշվել է, հա, ասում էր, որ պետք է ցերեկային ժամերին չլինի, ինչ լուծում է գտվել այդ բանը։ Հիմա պրոցեսի մեջ է, լուծումը դեռ չի գտվել, գտնվել, մենք բանակցում ենք, մենք այսօր մեր մտավախությունները հաղորդեցինք, հեռուստատեսությունները իրենց մասով, ռադիոները իրենց մասով, կայքեր այսօր դժբախտաբար չկային, որտեղ իրենց հարցը ավելի հեշտ է, իրենք լիցենզավորված գործունեություն չեն տանում, իրականում, հա, իրենք կարող են ոնց վերասում կոստանի կայում գրանցվել և այս օրենքի տակ չընգնել։ Այսինքն թիրախային խումբը մենք ենք, ռադիոն և հեռուստատեսությունը։ Պատգամավորից լրատվամիջոցի ղեկավարները այսպես փաստեր պահանջեցին, արդյոք եթե ցերեկային ժամերին դուրս գա խաղամոլությունը Հայաստանում վերանալու է, ինքը ինչ հիմքեր էր ձեզ ներկայացնում։ Ինքը հիմքեր չունի։ Թե բարի կամքի դրսևորումը։ Իհարկե, իսկապես Հայաստանում Երևանում նա շատ-շատ է outdoor գովազդը, որ մտնում ես ոնց որ իսկականից մենք խաղամոլության հրապարակում գտնվենք։ Պիտի պարտադիր այդ հարցը կարգավորվի։ Խելամիտ ճիշտ ձևով, որպեսզի բոլորը շահողը լինի մեր հանրությունը։ Շահողը լինի մեր հանրությունը։ Մենք ենք հանրության մասը։ Որ անգամ նա լսել արդեն իսկ եւ ոչ մի բոլոր մեդիադաշտի ուտարությունները նախորդ անգամ արդեն լսել էի եւ Facebook-ից արդեն ինձ համար պարզ էր հորդասներից, թե ինչ ուտասներ են գրում լրատվամիջոցները, այս նախագծի հետ կապված արդեն ուտարությունները պարզ էր ինձ համար։ Այսօր բուրըն քննարկում տեղի ունեցավ հերթական անգամ, այսինքն բացի այն, որ նրանք առաջարկներ ներկայացրեցին, նաև բավականին երկար քննարկեցինք հնարավոր երկերը, լուծումները, հա, կարծում եմ բավականին այսպես կարուսողական քննարկում։ Իսկ օրինակ ինչ փոփոխություններ էին առաջարկում, ինչ ընդհանրապես ռադիո ղեկավարները, հա, ինչ փոփոխություններով հանդիպեցին։ Քանի որ ամենաընդհանրապես ես նույնպես ինչ-որ չափով ուսում եմ նրանց այն մոտեցում, որ փոքրինչ ռադիոն սպեցիֆիկ ոլորտ է, հա, եթե օրինակ հեռուստատեսությունը, կայքերը մի քիչ այսօր կարողանում են, այսպես ասած, դիտողականությունը ապահովեն, ապա ռադիոն մի փոքր երկրորդ պլան է մղված, եւ քանի որ ընդունում են, որ սպեցիֆիկ, այսպես ասած, լրատվամիջոց է, նրանք իրենց սպեցիֆիկայից ելնելով արեցին իրենց առաջարկը, որին ես ասացի, որ անպայման աշխի կառնեմ դա եւ կներկայացնեմ, այսինքն օրենքի նախագծում կանեմ այդ փոփոխությունը հարցի առնելով ռադիոյի սպեցիֆիկությունը եւ այդ տեսքով կներկայացնեմ կարող։ Այդ կարծիքը ինչ առաջարկի։ Դա աշխատանքային քննարկում է, հա, եկեք ժամային փոփոխություն զուտ։ Այսինքն իրենք առաջարկում էին, որ
այս ոլորտի գովազդը իրենց ընկերություններում, ռադիոներություններում այնպիսի ժամի հեռարձակվի, որ իրենց չվնասի։ Ինչ երկեր, ինչ լուծումներ է քննարկել, ոնց է փորձել նաև այս խնդիրը ուշադրության տակ խոհել։ Տեսեք, հենց այդ ամբողջ խոսակցությունը, խոսակցության իմաստը հենց դա է, ֆինանսական այդ զրկանքները, հա, ինչքանով են նրանք ֆինանսապես զրկանքներ կրելու, եւ ես հնարավորինս փորձել եմ օրենքի կփորձեմ ամեն դեպքում այսօր նշումները կապել եմ ինձ մոտ, որպես հնարավորինս օրենքի փորձները այնպես չեն, որ էականորեն չվնասեն լրատվամիջոցների ֆինանսավորմանը, հա։ Այսինքն ամենաշատը դուժում էին հենց ռադիոընկերությունները։ Ես չեմ կարող առանձնացնել, մի քանի անգամ նախորդ քննարկումից ամենայն դեպս այդպիսի տպավորություն ունեի, հիմա մի փոքր մեղմվել է այդ մոտեցումը, նախորդ քննարկումից տպավորություն է, որ ընդհանրապես տատարիզատորները, բուքմեյքերական ընկերությունները, եթե չունեն, լրատվական դաշտ չեն ունենա։ Այսօր հասկացա, որ չէ, դեռ տեղ ունենք, եթե այդ գովազդը ստանունապատվի կամ արգելվի մի օր, ուղղակի փոքրիչ ֆինանսական զեկանքներ կգրան այդ ընկերությունները։ Ես ասեմ, որ սա առաջին փուլն է, հա, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության շահերը պաշտպանող մարդ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ներկայացնող մարդ էստեղ, ես ընդհանրապես կուզեի գովազդը ամբողջությամբ արգել նրա Հայաստանում, բայց քանի որ շատ, այսպես ասած, ֆինանսական մեծ հավատք կլինի լրատվամիջոցների համար ամբողջությամբ արգելքը, այս փուլում սահմանափակում կլինի, սա երկարաժամկետ էֆեկտիվություն կունենա, սրա էֆեկտը մենք չենք կարող զգալ 6 ամսական 1 տարվա ընթացքում, որովհետև այո, այսօրվա խաղացողը կշարունակի խաղալ, միգուցե մի փոքր նվազի, հա, խաղացողների քանակը, զուտ մենակ, որ ամեն քայլափողի չեն հանդիպի այդ կարճակրիչ գովազդին, բայց էկոսերունդի վրա մենք փոփոխություն մի անշանակ կտեսնենք, որովհետև այն 18 տարեկան երիտասարդով, չգիտեմ, 1000 դրամ կամ 2000 դրամ ունի ծնողից վերցրած, չի գնա ու չի գայթակղվի այդ գովազդով, եւ ասի, «Լավ, մտնեմ, կարողա բախտս բերի, այս 2000 դրամը դառնա 20 միլիոն, ոնց որ գովազդում ա գնաց», էլի։ Դրա հաշվին, այսինքն 5 տարի հետո կամ 10 տարի հետո էֆեկտիվությունը Ձեր կարծիքով ինչու լրատվական կայքերի կամ մյուս հեռուստաընկերությունների ղեկավարները կամ կոմերցիոն բաժնի ղեկավարները չեն մասնակցում այս հանդիպմանը։ Չեմ կարող ասել, բայց գոնե նախորդ ներկայացնողները ներկա չէին, բայց նորից եմ կրկնում, նախորդ քննարկման ժամանակ հաշվի առնելով կայքերի մտահոգությունը, քանի որ այսօր կայքերի ներկայացուցիչները չկային, ամենայն հավանականությամբ նրանց մտահոգությունն էլ հաշվի առնելով, եթե նախորդ տարբերակում կայքերում արգելվում էր, ապա նոր տարբերակով երևի կլինի չափային սահմանափակում։ Աշխատանքային քննարկումները շարունակվել են առաջիկա։ Կարծում եմ արդեն մենք կսկսենք աշխատել օրենքի վերջնական տեսքի վերելու վրա եւ այսքանով աշխատանքային քննարկումները կսահմանափակվեն։ Մոտավոր երբ պատրաստ կարող է լինել, այսինքն մարտի 5-ին հաջորդ քարոլյանին պատրաստ հնարավոր է լինի։ Միգուցե պատրաստ լինի, բայց ոչ դեռ լիագումար նիստին։